Այսօր իրավունքի գերակայության սկզբունք իրացումը պահանջում է, որպեսի մարդու իրավունքները սահմանադրորեն ճանաչված, օրենսդրորեն երաշխավորված, համարժեք կառուցակարգային լուծումներով ապահովված ու պաշտպանված լինել։ Խնդիրներ, որոնք մեզանում ենթադրում են որոշակի բարելավումներ, բարեփոխումներ և հստակեցումներ։ Օրենքը և այլ իրավական ակտերը պետք է համապատասխանեն իրավական որոշակյության սկզբունքին, լինեն կանխատեսելի հստակ զերծ բացերից ու երկիմաստություններից։ Շատերը, չգիտեմ, որքանով են այս հարցադրման էություն են կալում կամ ընդունում կամ դրան այսպես հաղորդակից եղել, մենք ամեն օր շփվում ենք այս խնդրի, այս երևույթի հետ։ Ես տարբեր այս հանդիպումների ժամանակ օրինակներ բերում եմ, մասնավորապես համադրական դատարանում քնվող գործերի գրեթե կեսից ավելին վերաբերում են հենց այս հիմնախնդրին։ Մենք վերջին 2006-ից հետո դարձյալ շեշտեմ, որ 140-ից ավելի օրենքների նորմեր ճանաչել են հակասահմանադրական։ Եվ դրանց կեսից ավելի պարագայում դիմողները հիմնականում շեշտադրումը կատարել են օրենքի նորմի կամ անորոշության կամ օրենքի բացի կամ իրավակարգավորման բացի վրա, և արդյունքում դրանք բոլորը հանգեցնում են իրավունքների լուրջ ոտնահարումների։ Իրավունքության սկզբունքի երաշխավորման կարևորագույն պայմաններից մեկը նաև այն է, որ իշխանության իրականացումը պետք է խարսված լինի գործառույթների և լիազորությունների ներդաշնակումը երաշխավորելու վրա։ Ես չեմ այս հարցը կապում լուրջ զուտ կառավարման ձևի հետ, որովհետև անկախ կառավարման ձևից, բոլոր կառավարման ձևերում պետք է հստակ սահմանադրական մի սկզբունք իրացվի, այն է գործառույթ, ինստիտուտ և լիազորություն ներդաշնակությունը։ Որքանով գործառույթի իրացման համար անհրաժեշտ ինստիտուտը առկա է, այդ ինստիտուտը որքանով է օժտված անհրաժեշտ և բավարար լիազորություններով գործառույթը իրացնելու համար։ Եթե կա ինստիտուտը, չկա համապատասխան լիազորությունը, գործառույթների իրացումը անցնում է ստվերային հարաբերությունների դաշտ, և այդ ստվերային հարաբերությունները առաջացնում են համապատասխան հետևանքներ։ Եթե կա այդ ինստիտուտը և գործառույթը, բայց լիազորությունները ներդաշնակ չեն, դուրս են գալիս այդ շրջանակներից, դա առաջացնում է տարաբնույթ խնդիրներ արդեն ինստիտուցիոնալ հարաբերություններում և առաջացնում է, կարող են թուպ առաջացնել ճգնաժամային տարբեր երևույթներ։ Բայց խնդրի լուծումը միայն այս հարթության վրա չի սահմանափակվում, քանի որ սա ստատիկ հավասարակշռության խնդիրն է լուծում։ Դինամիկ հավասարակշռության խնդիրը լուծում է միայն այն պարագայում, երբ լիազորությունները հստակ բալանսավորված կամ աշվեկշռված են գործառութային բնույթի լիազորությունները, հակակշռող և զսպող լիազորությունները։ Եթե այս հավասարակշռությունը երաշխավորված չէ, ապա դինամիկայում միշտ համակարգը կամ ընկնում է ռեզոնանսային երևույթների մեջ, կամ սահմանադրական հավասարակշռությունը խախտվում է։ Մեզանում այս խնդիրը ամենասուր ձևով առկա է գոյություն ունի, և շատ հաճախ մենք տեսնում ենք, թե չենք տեսնում, հետևանքները իրականության մեջ առաջանում են հենց այս անհավասարակշռությունից, և սահմանադրական այդ աշվեկշռը իրական կյանքում և օրենսդրական մակարդակում և իրար պրակտիկայում չապահովելով։ Դրա համար սա մենք համարում ենք կարևորագույն խնդիր, և ենթադրում ենք, որ սա հայեցակարգային բնույթի խնդիր է, այդ խնդիրը պետք է շիտակորեն դրվի, առաջ քաշվի և համապատասխան լուծումներ գտնվեն։ Անձնաժողովում կան ուրեմն տեսակետներ, որ այդ խնդիրը լուծելի է կառավարման այս ձևի շրջանակներում, որոշակի քայլեր կատարելու, որոշակի փոփոխություններ, կան նաև տեսակետներ, որ այդ խնդիրը արդյունավետ կարող է լուծել միայն կառավարման այլ ձևի պարագայում, այդ քննարկումների ժամանակ հավանաբար դուք այդ մոտեցումներին ուրեմն կծանոթանաք, և նաև ձեր դիրքորոշումներին մենք կծանոթանանք վերջնական մեր եզրահանգումները կատարելու համար։ Չափազանց կարևոր խնդիրներից մեկ իրավունքի գերակայության երաշխավորման հանրային իշխանության մարմինների հայեցողության սահմանների հստակեցումն է, ինչպես շեշտեցի։ Այս խնդիրը նախկինում հիմնականում վերագրում է միայն դատական իշխանությանը, թե որ շրջանակներում պետք է լինի, ինչպես պետք է գործի հայեցողությունը դատական արդարադատություն իրականացնելիս, բայց ներկա սահմանագիտական հիմնական կոնցեպտուալ մոտեցումները վերաբերում են նրան, որ սա իշխանության բոլոր մարմիններին է վերաբերում։ Հայեցողությունը ենթադրում է ոչ թե սուբյեկտիվ կամքի դրսևորում, այլ հայեցողությունը ենթադրում է իրավաչափ հնարավորություններից որևէ մեկի ընտրության հնարավորություն, այսինքն օրենքով նախատեսված կամ իրավունքով հստակեցված հնարավորություններ են,
և իշխանության համապատասխան մարմնին ոչ միայն օրենքով թելադրվում է կատարել այս կամ այն գործողությունը, այլև իրավաչափ ընտրության հնարավորություն է տրվում։ Իրականության մեջ, եթե օրենքով լիազորությունների սահմանները որոշակի ածված կամ հստակեց ֆաշ չեն, այն չափով, որ ընտրությունը կատարվի միայն իրավաչափ հնարավորությունների միջև, մենք ականատես ենք լինում գրեթե ամեն քայլափոխին այնպիսի վիճակների, երբ այդ հայեցողությունը վերահացում կամայականության կամ կամքի բացարձակ դրսևորման։ Իսկ ցանկացած կամքի բացարձակ սուբյեկտիվ դրսևորում, բնականաբար հանգեցնում է և իշխանության վերազանցման, և որպես հետևանք իրավունքների ոտնահարման։ Ուստի հայեցողության սահմանների հստակեցումը բացառիկ կարևոր խնդիր է համարվում։ Այս տեսանկյունից ես կցանկանայի շեշտադրել նաև հետևյալ միտքը, որը դարձյալ սահմանագիտական վերջին զարգացումների շրջանակներում անհրաժեշտաբար առաջ է քաշում և ուղեցուցային նշանակություն է ձեռք բերել, հետևյալն է։ Եթե իսկապես ցանկացած երկիր, ով մտադրվել է և իր սահմանադրության մեջ հիմնական կամ իր դրոշակի վրա գրել է, որ ցանկանում է ստեղծել իրավական ժողովրդավարական պետություն, ապա պետք է կարողանա լուծել հետևյալ հիմնական փոխկապակցված խնդիրը։ Առաջին հերթին պետք է սահմանադրականացվի յուրաքանչյուր անձի կամ քաղաքացու սոցիալական վարքագիծը և իշխանության քաղաքական ու հանրային վարքագիծը։ Եվ այս երկուսի հիմքում պետք է դրված լինի իրավունքի գերակայության սկզբունքը։ Եթե այս խնդիրները լուծված չեն, և այս խնդիրների լուծման հարթության վրա չէ, որ հստակեցված են նաև հայեցողության սահմանները, ապա կամայականությունը կամ սուբյեկտիվիզմը, դրանով թելադրված նաև կոռուպցիան և այլ բոլոր դրսևորումները իրենց զարգացումը կստանան և խորացման որոշակի աստիճանում, նրանք դառնում են մետաստազային երևույթներ, և այդ մետաստազների բուժումը, ինչպես գիտեք, շատ ավելի դժվար է, քան դրանց կանխումը։ Հետևաբար, իրավունքի գերակայության սկզբունքի իրացումը մենք չենք դիտարկում զուտ նեղ այս կամ այն իրավունքի պաշտպանության տեսանկյունից, սա համակարգային լուրջ մոտեցում է ենթադրում և սահմանադրական բարեփոխումների առանցքային խնդիրներից մեկն է դառնում։ Այս բնույթի հաջորդ խնդիրը, առանց որի իրավունքի գերակայության սկզբունքը իրացնել աննարինը, դա վերաբերում է պետաիշխանական լիազորություններով օժտված անձանց այդ իրավասությունների իրացման հարցում հանրային իրավական պատասխանատվության։ Այս ինստիտուտը դուք չեք գտնի մեր սահմանադրական մակարդակում, և որպես դրական մակարդակում ընդհանրապես ցավոք սրտի բացակայում է, և սրա բացակայությունը առաջացրել է մեզանում աղճատված այնպիսի իրավիճակ շատ հարցերում, որոնք որևէ տրամաբանության չեն ենթարկվում։ Մասնավորապես, օրինակ, դուք կարող եք այդ օրինակները տեսնել ամեն քայլափոխին։ Անձը գնում է ժողովրդի մոտ, իշխանության կրողի մոտ, ասում է, պատվիրակիր ինձ քո իշխանությունը պետաիշխանական լիազորություն իրականացնելու համար։ Ինչի հիման վրա է պատվիրակվում։ Պատվիրակվում է ըստ տրամաբանության որոշակի ծրագրի հիման վրա։ Որքանով է այն ծրագիրը, որը ներկայացվում է մարդկանց, համապատասխանում այն ֆունկցիաներին, որը պետք է իրականացնի այդ ծրագիրը ներկայացնողը։ Միջին գնահատականները ոչ միայն Հայաստանում, այլ նույնիսկ այսպես արևելյան և Եվրոպայի և նորանկախ այս երկրներում հետամայնավորական շրջանի, այնպիսին է միջին գնահատականը, որ այդ գործակիցը 0-3-ից չի անցնում։ այսինքն խոստումները, ներկայացած ծրագիրները, մոտեցումները 70%-ով կապ չունեն այն ֆունկցիաների հետ, որը ներկայացնողը պետք է հետո իրացնի։ Նույնիսկ պատվիրակելով կամ ստանալով այդ մանդատը, նա հետագայում այդ խոստումները ծրագիր դարձնելու և ծրագրի համար համարժեք պարտավորություն ստանալու և հանրային իրավական պատասխանատվության հանդես գալու որևէ ոչ ընթացակարգ կամ նախատեսված և ոչ էլ որևէ մեխանիզմ։ Եվ դրա համար շատ հաճախ մամուլը անդրադառնում է, ինչու անեցին այս կամ այն նախարարին, ինչու այս բանը տեղի ունեցավ, որևէ արդյունք ոչ կարող եք ասել, ոչ կարող եք գնահատել։ Շատ է սուբյեկտիվ արդյունքի վրա շատերը գնահատում են իրենց ինֆորմացվածության աստիճանից ելնելով, բայց հանրային իրավական պատասխանատվության ինստիտուտի բացակայումը առաջացնում է դարձյալ գնահատականը սուբյեկտիվ է, մոտեցումը սուբյեկտիվ է, նշանակումը սուբյեկտիվ է, ազատումը սուբյեկտիվ է, հարաբերությունները սուբյեկտիվ են, և այդ բոլորի կիզակետում հայտնվում է մարդ իր չպաշտպանված իրավունքներով։ Այս վիճակը բնականաբար հաղթահարման անհրաժեշտություն ունի։